Ծաղկաձորի քրեական հետախույզները ստացել էին օպերատիվ տեղեկություններ, որոնք իրացրին հրազդանի գործընկերների հետ։ Փետրվարի 14-ի երեկոյան ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով Ծաղկաձորի Գրիգոր Մագիստրոսի փողոցից ոստիկանության հրազդանի բաժին բերման ենթարկվեց Ծաղկաձորցի 32-ամյա մի տղամարդ։ Անձնական խուզարկությամբ նրա գրպանից հայտնաբերվեցին մարիխուանայի նմանվող դեղնականաչավուն զանգվածով երկու փաթեթ, նմանատիպ զանգվածով լցված մեկ կաթուցիչ ու դանակ։ Նա հայտնել է, որ թմրամիջոցն իրենն է պահել անձնական օգտագործման համար։ Հայտնաբերվածը փաթեթավորվել և կնիքվել է փորձաքննության ուղարկվելու համար։ Հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։